նշում են 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների համեմատ ընտրողների քանակը մոտ 100,000-ով նվազել է, և վերջերս Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի անդամներից մեկը տենց ուղղակի համացանցում շրջանառում էր, կարծիքներ փորձում պարզել ընտրական իրավունքի շեմի նվազեցման հետ կապված։ Ինչ եք կարծում, անհրաժեշտություն կա առաջիկայում։ Շեմը նկատի ունեք սահմանադրության տարիքային շեմը։ Ընտրական իրավունքի տարիքային շեմի հետ կապված։ Շնորհակալություն։ Եթե կարելի մի հարց էլ, չնայած ըստ տարբեր հարցերի համատեքստում այդ հարցին անդրադարձել, բայց քանի որ ամեն հարցից հետո քաղաքական ուժերը պատրաստվում են մյուս ընտրություններին ու մինչև պաշտոնական քարոզարշավը իրենց քաղաքականությունն ու քարոզն են իրականացնում, միջազգային փորձը ինչպես է, այսինքն այդ նուրբ սահմանը որն է, որ թեկուզ ճիշտ է, գրանցումներ չկան, առաջադրումներ չկան, քարոզարշավ հայտարարված չի, բայց այսինքն այդ սահմանը, որպեսզի իշխող ուժը կամ այսինքն հենց իշխող ուժը ամեն դեպքում առավելություն ունենա մնացածի նկատմամբ, այսինքն ինչպես է դա կարգավորվում այլ։ Շնորհակալություն, պարոն Շուկյան։ Տեսեք, սկսեմ վերջից. միջազգային փորձը, ըստ էության մեր ընտրական օրենսգիրքի 23 հոդվածը, որը որ 21 թվականին է ամբողջությամբ, այսպես ասենք, վերաշարադրվել և նաև 24-ին էլ որոշակի խմբագրություն, հենց միջազգային փորձի հիման վրա է արվել։ Հենց այն առաջարկությունները, որ նախորդ ընտրությունների ժամանակ ԵԱԿԺՄԻԳ-ի մեր դիտորդական առաքելությունները, ասենք, ընտրություններից հետո տվել էին առաջարկությունները, որպեսզի հստակ օրենսդրությամբ հստակեցվի վարչական ռեսուրսի չօգտագործման կանոնները, այսինքն և որ դեպքում է դա, ասենք, օրինակ, պետական պաշտոնյայի կողմից ինչ որ գործողություն կատարել կամ ինչ որ լիազորություն օգտագործելը կարող է դիտարկվել որպես վարչական ռեսուրսի օգտագործում։ Այստեղ ես շատ ասում եմ, ինքը շատ հստակ է միջազգային փորձի տեսանկյունից, երբ որ, այսպես ասենք, ընտրությունները հենց նախաշեմին, չէ՞, որևէ պաշտոնյա կատարում է որևէ գործողություն, որը, օրինակ, ինքը նախորդ ժամանակաշրջանում, չէ, ասենք, չգիտեմ, 1 տարի էր, ինչը չի կատարել։ Այսինքն ինքը, ասենք, այնպիսի մի բարեհաճություն է առ քաղաքացիներ, առ ընտրողներ դրսևորել, որը ինքը նախկինում նման բան չի կատարել։ Սա է միջազգային փորձի տեսանկյունից, սա է համարում, որ այ, եթե դու ոնց որ դա քո բնական, այսինքն ոնց որ գործունեության բնորոշ չի, այլ կտրուկ տարբերվում է մինչ այդ դրսևորված գործունեությունից, իրենք արդեն այստեղ ասում են, օրինակ, այստեղ կարելի է կապ տեսնել ընտրությունների հետ, քննարկել, օրինակ, վարչական ռեսուրսի օգտագործման հարց։ Բայց եթե ինքը պաշտոնյան, այսպես ասենք, իր բնականոն գործունեությունն է ծավալում, ասենք, ընտրություններով կաշկանդել ընտրությունների նշանակման փաստով և ասել, այ սոցիալական ծրագրերը մյուսը մի իրականացեք, այստեղ կնեք միջազգային գործընկերներն են ասում են, դա կնշանակի ընտրությունների ժամանակ պետության գործունեությունը դադարեցնել, որովհետև իսկ պետություն չի կարող իր, օրինակ, սոցիալական ծրագրերը չիրականացնել, որովհետև դրանից մարդկանց կյանքերն են պայմանավորված։ Եվ չէ, ես չպատասխանեցի պարոն Շողիկյանի մյուս երկու հարցերին։ Ընտրողների թիվ։ Հարգելի գործընկերներ, ընտրողների թիվը իրականում 21 թվականի համեմատ, եթե օրինակ 22 թվականին դիտարկեինք ընտրողների թիվը 21-ի համեմատ, նվազումը ավելի մեծ էր։ Այսինքն մոտ 200 հազարով էր 22 թվականին դրությամբ ընտրողների թիվը մոտ 200 հազարով էր նվազել 21 թվականի համեմատ։ Որովհետև երբ որ 22 թվականից հունվարի 1-ից արդեն կարգավորումը ուժի մեջ մտավ, ըստ որի քաղաքացին ընտրողների ցուցակում ներառվում է այն դեպքում, եթե ունի ուժի մեջ անձը հաստատող փաստաթուղթ։ Այսինքն մեր բոլոր քաղաքացիները ներառված են բնակչության պետական ռեգիստրում, բայց որպեսզի քաղաքացին ներառվի ընտրողների ցուցակում, ինքը պիտի ունենա ուժի մեջ անձը հաստատող փաստաթուղթ։ Եվ այս կարգավորումը, երբ որ առաջին անգամ այսպես կիրառվեց, այդ ժամանակ մեր Միգրացիա եւ քաղաքացիական ծառայության գործընկերների այն ժամանակ մեզ տրամադրած մոտավոր հաշվարկի համաձայն մեր ընտրողների թիվը այդ ժամանակ 180-ից 200 հազարով արդեն նվազել էր։ Այսինքն դա այն քաղաքացիներն են, որոնք որ 10 տարի եւ ավել կապը Հայաստանի հետ կտրել են։ Բնականաբար տարեցտարի, այսինքն այս կարգավորումը տարեցտարի կրկին, այսպես ասենք, ֆիլտրում է մեր ընտրողների ցուցակները, որովհետև ժամկետները լրանում է, այսինքն արդյունքում ստացվում է բոլոր այն քաղաքացիները, օրինակ այսօրվա դրությամբ, բոլոր այն քաղաքացիները, ովքեր որ 10 տարի եւ ավել Հայաստանի հետ կապը կտրել են, իրենք ընտրողների ցուցակում չեն ներառվելու, այսինքն չունեն ուժի մեջ անձնաստատող փաստաթիղթ, իրենք շարունակել են մնալ բնակչության պետական ռեգիստրում, երբ որ անձնաստատող փաստաթուղթ ձեռք կբերեն, իսկ դա կարող են նաև հյուպատոսությունների միջոցով իրականացնել, այսինքն դա համար պարտադիր չի նույնիսկ որ իրենք վերադառնան Հայաստան։ Այդ դեպքում իրենք միանգամից նորից կվերականգնվեն որպես ընտրողների ցուցակում։ Տարիքային շեմի հետ կապված, հարգելի գործընկերներ, դա կոնկրետ առաջարկ է, որը որ առաջին անգամ չի հնչում։ Ես կարող եմ ասել, որ ժամանակին, երբ որ ես որպես պատգամավոր ընդգրկված էի սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովում, այդ ժամանակ էլ ա եղել այդ առաջարկը։ Այն ժամանակ ուղղակի որպես պատգամավոր իմ կարծիքը եղել է այն, որ նման մոտեցումը, եթե պիտի դիտարկվի, այսինքն ընտրության իրավունքի տարիքային շեմի իջեցումը, դա նշանակում է, որ դա ավելի, այսպես ասենք, ճիշտ եւ ազնիվ կլինի, եթե ընդհանրապես մնացած բոլոր, ասենք 18 տարեկանից տրվող իրավունքների եւ պարտականությունների այս բոլոր այս ամբողջ փունջը իջեցվի, որովհետեւ հակառակ դեպքում այն ժամանակ ես ասել եմ, սա եղել է իմ կարծիքը, որ այդ մոտեցումը ըստ էության ընտրական իրավունքը ստորադասում է մյուս իրավունքներին, որովհետեւ եթե ընտրական իրավունքը իջեցնում ես, բայց օրինակ այնտեղ ամուսնության իրավունքը կամ զինապարտության պարտականությունը եւ այլ կարող ենք, ասենք 18 տարեկանից, ասենք, տեսեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացին 18 տարեկան լրանալուց հետո չափահաս է եւ այլևս իր կյանքը ամբողջությամբ ինքն է տնօրինում։ Այսինքն, եթե մենք, եթե սա իմ կարծիքն է, ես այն ժամանակ հնչեցրել եմ, հիմա էլ եմ հնչեցնում, եթե մենք կարծում ենք, որ մեր քաղաքացիները իրենք, այսինքն ընտրական իրավունքը կարող են, օրինակ, չգիտեմ, 17 կամ 16 տարեկանից, չէ, իրացնել, դա նշանակում է, որ մեր քաղաքացիները չափահաս են դառնում 16 կամ 17 տարեկանից կամ այն տարիքից, որից որ նպատակը, այսինքն այս հնչեցվում է։ Ու այստեղից բխող բոլոր մնացած հետևանքներով։ Որտեւ ինձ համար նաև որպես նախագահի այն մոտեցումը, որ ընտրական իրավունքը, այսպես ասենք, այդքան կարևոր չի, կարծում եմ շատ շատ սխալ մոտեցում է։ Ու ասեմ, ուղղակի ձեր, քանի որ ձեր կարծում եմ այդ մոտեցումը, ինձ թվում է այդ մոտեցումը, այսպես ասենք, շարունակի մնալ ընդամենը քննարկվող գաղափար։ Տեսեք, կրկնում եմ, ընտրական իրավունքը, այսինքն, երբ որ քաղաքացին որոշում է, թե ով պետք է լինի տեղական կամ գործադիր, այսինքն տեղական իշխանության իրացնողը կամ կառավարության միջոցով իշխանության իրացնողը համապետական տիրույթում, սա, այսպես ասենք, անչափ կարևոր իրավունք է, եւ եթե այս իրավունքը մենք կարծում ենք, որ 16 տարեկան կամ 17 տարեկան մեր քաղաքացիները այլևս կարող են իրացնել, այսինքն, ուրեմն իրենք կարող են իրացնել նաև մնացած բոլոր իրավունքները եւ պարտականությունները, որոնք բխում են չափահասության տարիքը լրանալուց, այսինքն չափահասության տարիքը, որը մեզանում 18 տարին է, ուրեմն այս ամբողջությամբ պետք է նվազեցվի։ Սա իմ կարծիքն է եղել, ինչը ես հնչեցրել եմ եւ նորի կրկին հնչեցնում եմ, որովհետեւ հակառակ դեպքում, եթե մենք կարծում ենք, որ այն մնացած իրավունքները, պարտականությունները 18-ից հետո պիտի բխեն, բայց ընտրականը կարող է 16-ից կամ 17-ից բխել, սա ուղղակի ընտրական իրավունքի անուղղակի, բայց ստորադասում է։